Հարգելի հայրենակիցներ, զինվորներ, սպաներ, գեներալներ. Գեղարիկ կրթամշակութային հասարակական կազմակերպությունը սիրով և ջերմությամբ շնորհավորում է Հայոց բանակի օրվա կապակցությամբ։ Հայոց բանակն ու ազգային գաղափարով զինված զինվորը մեր պետության և պետականության ամրապնդման, զարգացման և խաղաղության առաջին երաշխավորն է։ Մենք գիտակցում ենք, որ Հայոց բանակում ծառայելը մեծ պատասխանատվություն է։ Իսկ ծառայության մեջ գտնվող մեր եղբայրների, ավագ ընկերների, սպաների ու հրամանատարների համար այն կրկնակի պատասխանատվություն է, քանզի Հայաստանի և Արցախի անվտանգությունը հենց նրանց է վստահված։ Հայոց բանակի դերն անգնահատելի է յուրաքանչյուրիս համար։ Հայոց բանակի մարտունակությամբ, հաջողություններով և պատրաստվածությամբ հպարտանում ենք յուրաքանչյուրս։ Դժվար էր Հայոց բանակի կազմավորման ճանապարհը։ Փառք ու պատիվ բոլոր այն տղաներին, ովքեր իրենց կյանքն են զոհել հանուն մեր կյանքի, խաղաղ պայմաններում ապրելու և արարելու իրավունք տվել մեզ, չխնայելով իրենց համար ամենաթանկը, ապրելու իրավունքը։ Մենք խոնարհվում ենք բոլոր այն մայրերի առջև, որոնց տղաները հերոսացան և իրենց սխրագործություններով կերտեցին հայ զինվորին վայել կերպար։ Նրանց օրինակով են դաստիարակվելու շատ սերունդներ, նրանց օրինակով են Հայոց բանակի շարքերը համալրում մեր երիտասարդները։ Այս փառահեղ տոնի արդիվ շնորհավորում ենք բոլոր զինծառայողների ծնողներին։ Հայ զինվորի ծնող լինելը դարձյալ պատիվ է։ Երկրի այսօրվա պաշտպանը նաև վաղվա նոր ընտանիքի շենացնողն է, ընտանիքի սյունը և ծնողի պաշտպանը։ Թող Աստծո օրհնությամբ բացվեն բոլոր արշալույսները, թող խաղաղության պայմաններում անցկացնեն իրենց զինվորական ծառայությունը, և թող յուրաքանչյուր զինվոր վերադառնա ընտանիք։ Շնորհավոր տոնդ, հաղթական բանակ, շնորհավոր տոնդ, հայ զինվոր, շնորհավոր տոնդ, հայ մարդ։ Գեղարեք կրթամշակութային հասարակական կազմակերպություն։